պահանջում արած արտահայտությունը, որ Հայաստանը չպետք է լինի Պաշտոնյաներ, որոնք ավելի շատ աուտարիտետ գործակալ են նշեցնում, դուք ինչ եք արդեն ում նկատի ունի որպես Չեմ կարող ասել, երևի պարոն վարչապետին ճիշտ կլինի այդ հարցը ուղղել։ Քաղաքական դաշտում ակտիվ քաղաքական այսպես ուժերին ես տեսնում որպես Հայաստանի շահը պաշտպանող քաղաքական ուժեր։ Եթե պարոն վարչապետի ձեռքի տակ կան կոնկրետ անձանց նկատմամբ կոնկրետ ինչ-որ փաստեր, կարծում եմ ճիշտ կլինի դրանք փոխանցել համապատասխան մարմիններին և սկսել համապատասխան գործընթաց ակարող դեպքում սա ուղղակի քաղաքական դաշտը ապահովելու հերթական քայլ է, ինչը կրկին մեր մասած ողջունելի չէ։ Ըստ ձեզ դա դուք պահանջելու եք խորհրդարանական թե խորհրդարանական Չեմ կարող ասել, կարծում եմ հարցը պետք է ուղղել քաղաքական վարչապետին և եթե կան փաստեր, ուրեմն պետք է դրան հաջորդեն գործողություններ, եթե չէ, սա ուղղակի չգիտեմ, բամբասանքի բարձրացումը։ Դրանք պահանջելու եք անուններ կամ տվյալներ գրուցե։ Չեմ կարծում դրա կարիքը կա, կա ԱՕՑ-ը, ով պետք է զբաղվի այդ գործերով, հա, ամեն մարդ ամեն կառույց պետք է զբաղվի իր գործերով։ Եթե վարչապետը պնդում է, որ կան նման անձիկ քաղաքական դաշտում, ուրեմն ԱՕՑ-ն պետք է գնա այդ մարդկանց հետևից և հրապարակայնացնի բոլոր արդյունքները։ Որպես խորհրդանական ընդդիմություն ձեր չի մտահոգում փաստը, որ կառավարությունը այնքան ծրագիր չի ներկայացրել ազգային ժողովում, որ խորհրդարանները յոթ Նայք, մենք այդ պարանության միտում այսպես ասած տեսնում ենք, որ կարկին ոսում ենք նախկին մոտեցումների մասին, եթե մենք ուզում ենք խորհրդանի դերը բարձրացնել, եթե մենք ուզում ենք ունենալ իրական խորհրդարանական կառավարում, ապա քաղաքական եւ օրենսդրական նաեւորակարգ պետք է ձևավորվի հենց ազգային ժողովում։ Մենք որպես խմբակցություն այս կարճ ժամանակահատվածում շրջանառության մեջ ենք դրել 5 նախագիծ, Ոնցից երկուսը հետ կանչվեցին կառավարության հետ քննարկումները շարունակելու և համատեղ նախաձեռնությամբ հանդես գալու պայմանավորվածությամբ, բայց խորհրդարանը պետք է աշխատի և չպետք է միայն ապավինի, որ կառավարությունը պիտի բերի ինչ-որ ծրագիր։ Կառավարության լիազորության ներքո կան բաներ, որոնց սպասում է հիմա քաղաքական դաշտը և նաև հասարակությունը, դա կառավարության կառուցվածքն է, հատկային օրենսդիրքն է, որը վաղուց ինչ-որ փաթեթով ներկայացված է իդրոք համակարգում։ Սրանց վերաբերյալ մենք սպասում ենք, պատրաստում ենք առաջարկներ, բայց մնացած տեսանկյունից չպետք է խորհրդարանը ուղղակի սպասի կառավարությունից եկող նախագծերով։ Խորհրդարանը պետք է դառնա օրենսդիր, օրակարգ թելադրող և մշակող մարդ, վերջապես։